Ես ապրում եմ աշխարհում, որ սիրեմ քեզ։ Հետո՞ւ ես խոսում։ Դու հեռախոսում ես խոսում։ Արա։ Դու հեռախոսում ես։ Մարիամի հետ ես խոսում, հա՞, դա ողբում ես դու։ Վայ, բայց ես իրո՞ք։ Ալո։ Ո՞վ ես արա, քեզ զանգել։ Ձենանի։ Տեղը տասա գալիս եմ տենը։ Ես մեր տանն եմ։ Այդա։ Մաքս։ Մերսի։ Մարկը լինի, ես քեզ մի չափ զանգել։ Էլեն ամեն ինչ կարքին, հա՞։ Հա, հա, զանգել։ Չէր խոսում Մայրամի հետ։ Այդ կբաց ատրես։ Հազար բան մտքովս անցավ։ Օրինակ։ Օրինակ որ տղու հետ էր խոսում։ Իսկ եթե կսպանեմ։ Ինչ։ Էդ իս զևերա։ Իմ սիրտը քո համար աղբում, իմ սիրտը պատե-պատ կտամ։ Եկա մարդ ես, ամոթա։ Դու խզիկ չես։ Էդ կարողա Մարիամի մոտ փորձում էր, որ ինչ-որ մեկին ասեր։ Ներվայնացա արդեն, գիտես։ Ինչ ճիշտ ասա։ Էս ի՞նչ է դա։ Էս ի՞նչ է։ Պիեսա Մարիամն ա գրել, գիտես։ Դպրոցում ընդամենը թատերական խմբակով բեմադրելու են, ես էլ գլխավոր հերոսուհին եմ։ Ինչ ես ուզում։ Վայ Մաքս, թատրոն, բեմ, հերոսուհի, դեր։ Բեմ պետք է ելնես։ Հա։